Ja, es sagt Chasta Velelek Durs. Bei mir auch Kinura. Kapes Terrap dabei. Ես չգիտեմ դու հիմա ում մասին ես խոսում, ու էդի վաբշե կարևոր էլ չի։ Լսի քեզ ինչ եմ ասում։ Ոնց կարևոր չի։ Անգերը չեն այդ տղեն։ Ով ում հետ ես դու հիմի։ Աղպես սպասի։ Դե տղուդ եմ փիշում ես։ Ահա, նենց ոչինչ։ Հա դե վաղը կտենք չաստ է տղուն կտենանք։ Այդքանի միջից ո՞նց եմ գտնելու։ Կգտնենք աղպել։ Աղպել ավարտեցիք ձեր զրույցը։ Դե լսի քեզ ինչ եմ ասում։ Մենք այն վաղ իրար հետ խոսացինք ու դու վրոզի սաղ ջոգել ես, չէ՞։ Հա, բայց քանից հետո ո՞նց ես քեզ թույլ տալի նորից մոտիկնաս Լենային։ Հարևանս է, կոֆե խմելու եմ հրավիրել։ Հարցեր ունես։ Լիքը, քիես Լենայի ձեռքից քաշ, ու բաշակ խմեք ես դրիք կորցրել ես արա։ Ձեռները տարա։ Ոայ հորս։ Յա, անդար չջոգես որ խմացեմ։ Լավ է ջոգում եմ որևորից հետո յա։ Բայց եթե ջոգում ես, ասածներս ոչ չես ընդունում, արա։ Կարոջներով կլնեք, թողի ջան անգերս խմած եղել չի ջոգեց, ավները տան։ Այդքան բանը այն վախտ ասեի։ Բայց խփածների պատասխանով պիտի տա։ Վեճան եկեք ամեն ինչը սիրուն ձևերով ավարտեն գնա, հա ախպերն։ Ընկերոջդ ասում ես, որ սրանից հետո, եթե մի հատ է շշկրվավ, ուժը չեմ նայի, օյաղա, խմածա, ու ասա, որ կիլոմետրերով հեռու մնա Լենայից։ Հա ու մեկ էլ կասես, որ մախերին տանով չի, է։ Լավ, հա ինչ կարող ես սխալ եմ ասում արա, վարձ։ Ախպերն ջան, դե որ ամեն ինչ լավ է, ես գնամ։ Աջողություն։ Բարի քշիր։ Աջողություն։